Ես ուզում եմ հասկանամ, այդ լրացուցիչ մարդը, որ բերելու ենք զինծառայության, որտեղից ենք բերում։ Եթե այդ մարդը պատրաստ է պայմանագրային դառնա, այսօր բավականին թափուր հաստիքներ ունենք, որը կարող է լրացնի, եւ մնացածն էլ այդ պարտադիր ծառայությանը պիտի մասնակցեն։ Այն ինչ որ ասում եք, ձեր բերած օրենքի նախագծի հետ որևէ կապ չունի։ Դուք ասում եք 18 ամիս սարքենք ծառայությունը, այս օրենքը դրա մասին բառ անգամ չի ասում։ Դուք ասում եք հավելավճար տանք կամ ավել վճար տանք, 100,000 դրամ սարքենք, 500,000 դրամ սարքենք, բայց չենք սարքում այս օրենքով։ Այս օրենքով ոչ մի բան չենք փոխում։ Ասում ենք, այն ում կարեցել էինք մինչև հիմա տանենք, ով խեղճ ու կրակա, դրան էլի տանենք, այն ով կարա 24 միլիոն վճարի, թո չէ թե ուրիշ տեղ վճարի, թո գա մեզ վճարի այդ 24 միլիոնը, այն սև շուկայի հարցը ոչ մի ձև չենք լուծում, որտեղ կարան էլի բան անեն։ Եթե այն խստացումների հարցն է, համաձայն եմ, բերեք այդ խստացումները, այն 4 կետը, որ ասում եք, ես կողմ քվեարկեմ այդ խստացումներին։ Միանշանակ համաձայն եմ դրանց հետ, բայց այս մնացածի մեջ ոչ մի գրավչության հարց չկա,